Նժդեհը յուրահատուկ պատմություն ա եղել, յուրահատուկ։ Թե ինձ համար, թե ես կամի, անկեղծ։ Նժդեհը այն օրինակն ա, որ ուզում եմ բոլորը տեսնեն եւ առաջնահերթ այս երեխեքին տեղ տան։ Ինչի համար։ Ոչ թե նրա համար, որ այս երեխեքը խեղճ են, այլ նրա համար, որ իրանք իսկապես ունեն օգնության կարիք։ Այս երեխեքը խեղճ չեն։ Իրենք շատերից շատ ավելի արժեքներով են մեծանում եւ շատ ավելի թասիբով են։ Նժդեհը չգիտեր, որ կամերաները միացրած է։ Ինձ հետո Ջավահիրը ասեց, որ մենք ասել ենք կամերաները միացրած չի, ինքը դրա համար էր խոսում։ Ինքը չէր ուզում նեղացնել իր դասընկերներին, դպրոցի անձնակազմին։ Չէր ուզում, որ ինչ-որ մեկը իմանա, որ ինքը հանկարծակի ինչ-որ խեղճ կամ անօգնական կարգավիճակում է։ Այդ թասիբով տղա լինելն է։ Ու երեխեն հիմա գնում է դեպի գիտակցական կյանք, ու մենք պիտի